Պարոն Գրիգորյան, մենք տեղի կացանք, որ օրեր առաջ տեղի ունեցել Միքայել Արզումանյանի գործով դատական նիստը եւ նրա կալանքը երկարացվել է։ Ինչ կասեք այս մասին, որտեղ այս գործով շատ քիչ է խոսվում, խոսքը Արցախի նախկին ՊԲՂ հրամանատարի մասին է։ Գիտեք, իմ համար եւ ցավալի է այդ փաստը, եւ շատ ամոթալի, հա, որովհետեւ այսօր մենք իրական ընդդիմադիրները եւ իրենց ընդդիմադիր կոչողները շատ հաճախ խոսում են հերոսներից մեր ազգային արժեքներից, նրա մասին, որ այս իշխանությունը բռնազավթած հայրենադավ խմբավորումը փորձում է մոռացության տալ մեր ամեն ինչը, մեր երաբլուրը, մեր տղաներին, բոլոր նրանցով պատերազմում մասնակցելը, բայց ես չեմ լսել նրանցից որևիցե մեկից, որ իրեն գոնե անդրադառնան, թե ինչ է կատարվում Արցախի հերոս, մեր փառապանց գեներալի հետ, հա, որին անհիմն արդեն 3-րդ տարին է պահում են անազատության մեջ։ Այսօր չեմ վարանե ասել Արցախի եւ մեր երկրի անվտանգության համար մատը մատին չտվածներին հրճակում են քաղ բանտարկյալ եւ ամենտեղ իրենց անունը կպցնում են եւ սաղորը ամբողջ օրը բան են անում, տարբեր տեսակի PR-ներով են զբաղվում, բայց հայոց զինուժի փառապանց գեներալը, ես չէ որ պետք է նկարագրեմ Միքայել Արզումանյանը ինչ է արել մեր հայոց բանակի համար, Արցախի պաշտպանության համար, առհասարակ, հա, եթե մարդիկ չգիտեն, դա ամոթ է, որ նրանք չգիտեն, որովհետև Միքայել Արզումանյանը, ինչպես ես արդեն ունեցել շեշտել, չափազանց համեստ մարդ է, եթե դուք փորձեք գտնել համացանցում նրա հարցազրույցները, դուք նույնիսկ չեք գտնի։ Պարոն Գրիգորյան, ինչ խնդիր է փորձում լուծել իշխանությունը նրան այսքան երկար կալանքի տակ պահելը։ Իմ կարծիքով գեներալը, ինչալո ձեզ ասեմ, հա, այս լրությունը չակերտավոր ընդդիմության կողմից ինձ արդեն կասկածների առիթ է տալիս, որ հարմար չէ, որպեսզի գեներալը հայտնվի ազատության մեջ, եւ ես խիստ կասկածներ ունեմ, ինչպես մեղադրող կողմի անաչառության եւ օբյեկտիվության, այդպես էլ գեներալին պաշտպանող կողմի անաչառության եւ օբյեկտիվության մեջ, ով է տեսել, որ հայոց բանակի գեներալին առանց որևիցե մեղադրանք առաջադրելու ճանապարհին այդ իրենց ենիչերներով հարցակվեն, վրեն բերման ենթարկեն ու դրանից հետո անհիմն ապօրինի պահեն կալանքի մեջ, դա այն, որ այս իշխանությունը բռնազավթած խմբավորումը լռում է եւ ամեն տեսակի փորձում է կոծկել այդ փաստը եւ պահել գեներալին անազատության մեջ, իմ համար զարմանալի չէ, բայց իմ շատ ամոթալի է, երբ որ իրենց համակարգային, այսպես կոչված ընդդիմություն համարողները այս վերջի 3 տարվա մեջ կարելի է մի մատի, մի ձեռի մատերի կեսը բավարար են նրա համար, որ հաշվել, քանի անգամ են նրա անունը նույնիսկ տվել։ Ես էլ չեմ ասում Միքայել Արզումանյանի մարտական ընկերների մասին, ուր են, որտեղ են, ինչու չեն խոսում, ինչու չեն բարձրաձայնում այն փաստը, որ իրենց հրամանատար, իրենց մարտական ընկերոջը ապօրինի պահում են անազատության մեջ։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ մեծ հայրենական պատերազմի բարելիցի առիթով, բայց ես պետք է ասեմ, որ Միքայել Արզումանյանը որպես հայ ռազմիկ, հայոց զինուժի ղեկավար եւ հայոց բանակի գեներալ, փարապանց գեներալ, նա եւս նրա պատերազմն էլ էր հայրենական։ Այդ մարդը 16 տարեկանից զենքը ձեռքին է եղել, այդ մարդու ավանդը անգերագնահատելի է Արցախի պաշտպանության եւ բանակաշինության գործում, եւ այսօր բոլորը ամոթալի, զազրելի կերպով լռում են։ Քաղ բան, ում ասես, քաղ բանտարկյալ չսարքեցին, այնինչ Միքայել Արզումանյան դա համար 1 դասական օրինակն է քաղ բանտարկյալի այսօրվա իրադարձությունների ներքո, եւ պետք է անհապաղ միջոցներ ձեռնարկել նրան ազատ արձակելու, որովհետև կրկնել եմ ու նորից կրկնում եմ, նրա ազատ ազերկումը ապօրինի է։
Եվ եթե ես նաև օգտվելով այս արդից, պետք է ասեմ, որ եթե չլիներ Միքայել Արզումանյանը, որը վերջի 7 օրվա մեջ փաստացի 7 օր էր նա ղեկավարում Արցախի պաշտպանության բանակով, վերջին պատերազմի ժամանակ մեր կորուստները Շուշիի մատույցներում եւ առհասարակ կլինեին շատ ավելի շատ։ Այսքան։